Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետ, ականավոր ճարտարապետ, հոյդա գործիչ Հովհաննես Քաջազնունին մահացել է 1938 թվականի հունվարի 15-ին բանտային հիվանդանոցում, գրիպից ու թոքաբորբից։ Այլապես պիտի գնդակահարվել դեռևս 1937-ի դեկտեմբերի 5-ին, որը ժամանակավորապես կանխել էր բանտային բժիշկը։ Հովհաննես Քաջազնունին ծնվել է 1868 թվականի փետրվարի 1-ին, Նորտոմարով 14-ին Ջավախքում։ Հովհաննես Քաջազնունին եղել է Հայաստանի առաջին հանրապետության վարչապետը 1918 թվականի հունիսի 7-ից մինչև 1919 թվականի ապրիլի 13-ը։ Երևանի Պուշկինի փողոցի թիվ 4 շենքի բնակարաններից մեկում է ապրել ականավոր քաղաքական և պետական գործիչ տաղանդաշատ ճարտարապետ պրոֆեսոր Քաջազնունին։ Առաջին հանրապետության անկումից հետո նա խորհրդային Հայաստան էր վերադարձել 1924-ին, նպատակ ունենալով օգնել հայրենիքին և զբաղվել զուտ իր մասնագիտությամբ՝ ճարտարապետությամբ։ Հովհաննես Քաջազնունին ավարտել էր Պետերբուրգի քաղաքացիական ինժեներական ինստիտուտը, 1914 թվականին աշխատել ազգային բյուրոյում։ Ուսանողական տարիներից ամրագրվում է հոյդային։ Հովհաննես Քաջազնունին հետագայում ինքն իր մասին գրել է. «Իբրև արևելցի, հակված եմ եղել երազելու ու փիլիսոփայելու, անբուժելի ռոմանտիկ եմ եղել և միաժամանակ շեշտված սկեպտիկ. Հաշտեցրեք, եթե կարող եք, իբրև գրասեր գրել եմ դեսից դենից, իբրև փիլիսոփա շատ մտածել եմ անլուծելի խնդիրների մասին»։ 1918 թվականի փետրվարին Քաջազնունին ընտրվել է Անդրկովկասյան Սեյմի անդամ։ Սեյմի կազմում 1918 թվականին մասնակցել է Տրապիզոնի բանակցություններին, նույն տարվա հունիսին որպես Հայաստանի ներկայացուցիչ Ալեքսանդր Խատիսյանի և Միքայել Պապաջանյանի հետ Օսմանյան կայսրության պատվիրակության հետ ստորագրել է Բաթումի հայ-թուրքական հաշտության և բարեկամության դաշնագիրը։ Քաջազնունին մասնակցել է 1921 թվականի փետրվարյան ապստամբության արդյունքում ձևավորված հայրենիքի փրկության կոմիտեի աշխատանքներին։ 1921 թվականի ամռանը հազարավոր հայերի հետ անցել է Արաքսը, ապրել Իրանում, Եգիպտոսում, Պոլսում, Ռումինիայում։ 1923 թվականի ապրիլի 7-ից մինչև մայիսի 19-ը Վիեննայում գումարվում է հոյդա արտասահմանյան մարմինների արտակարգ խորհրդաժողովը։ Խորհրդաժողով հրավիրվում է նաև Քաջազնունին, սակայն վերջին պահին նա հրաժարվում է մասնակցել և իր զեկույցում, որը վերնագրված էր հոյդան ասելիք չունի, ուղարկում է փոստով։ 1925 թվականի հունվարի 19-ին նա արդեն Երևանում է եղել։ 1926 թվականին Գյումրու սարսափելի երկրաշարժից հետո Քաջազնունին մշտապես գտնվել է այնտեղ, ուսումնասիրել քանդած տների բնույթ, առաջարկել շենքերը ճիշտ կառուցելու ուղիներ։ Միաժամանակ Քաջազնունին ակտիվորեն մասնակցել է հասարակական գործունեությանը։ Հայաստանի տեխնիկական ընկերության նախագահության անդամ էր, ապա նախագահ։ Մեծ հետաքրքրություն է ներկայացնում նաև Քաջազնունու գրական ժառանգությունը։ 1937 թվականի հուլիսի վերջին Հովհաննես Քաջազնունին հանգստանում է Ստեփանավանում և իր աղջկան Մարգարիտային ուղված նամակում հիշատակում է, որ մտադիր է մնալ այստեղ մինչև օգոստոսի 6-ը, սակայն Քաջազնունուն վիճակված չէր երկար հանգստանալ, քանի որ հուլիսի 28-ին ներքին գործերի ժողկոմիսար Մուղդուսու ստորագրությամբ տրվում է Քաջազնունու բնակարանը խուզարկելու և ձերբակալելու վերաբերյալ հրաման, և հուլիսի 29-ին նա արդեն Ստեփանավանում ձերբակալվում է։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։